ապրիլի 9-ի կառավարության նիստում Փաշինյանը որոշ սփյուռքահայ կազմակերպություններ հռչակեց որպես մարգինալ։ Նա չմանրամասնեց, թե որ կազմակերպությունների մասին է խոսքը, բայց պետք է ենթադրել, որ այն կազմակերպություններն են, որոնք Փաշինյանի քաղաքականությունը չեն գովերքում, որոնք նրա տակ չեն փռվում, որոնք ի վերջո Փաշինյանի քիմքին չեն։ Կարող եմ միայն ենթադրել, թե ում մասին է խոսքը։ Օրինակ վերջերս մի շարք հայտնի սփյուռքահայեր, Նուբար Աֆյանը, Լորդ Դարզին, Վաչե Մանուկյանը, Պերճ Սեթրակյանը եւ այլոք հորդորով, իդեպ շատ քաղաքավարի, շատ հարգալից հորդորով դիմեցին Փաշինյանին հանգիստ թողնել հայ առաքելական եկեղեցին եւ հրաժարվել մտասևեռումից, դա իմ բառն է, ոչ թե նրանց, մտասևեռումից կաթողիկոսին փոխելու։ Դրան ի պատասխան կպայականներն ասացին նրանք ով դառան, նրանք իրավունք չունեն խառնվելու պետության գործերի մեջ, նրանք իրավունք չունեն խոսելու սփյուռքի անունից, չնայած այդ մարդիկ սփյուռքի անունից չէին խոսում, նրանք չէին ասում մենք սփյուռքս կարծում ենք, դա այդ մարդկանց կարծիքն էր։ Արդյոք այդ մարդիկ մարգինալ են կամ մարգինալ կազմակերպությունները հայ ընդհանուր բարեգործական միությունը կամ հայկական համագումարը կամ հայ օգնության ֆոնդը կամ վերջո հայ հեղափոխական դաշնակցությունը արդյոք դրանք մարգինալ են։ Իհարկե կարելի է բազմաթիվ պրետենզիաներ ներկայացնել հայկական կազմակերպություններին, կարելի է շատ խիստ քննադատել, բայց թող իշխանությունը, Հայաստանի ներկայիս իշխանությունը նշի, թե որոնք են, որ կազմակերպություններն են մեյնսթրիմային, ոչ մարգինալ, եւ մենք կտեսնենք արդյոք այդ կազմակերպությունները կամ արդյոք այդ անձինք մարգինալ են, թե մարգինալ չեն։ Հիմա հայ առաքելական եկեղեցին մարգինալ է թե չէ։ Ստացվում է, որ բոլոր թեմերը, բացի ԱՄՆ արևելյան թեմից, որի առաջնորդը մտել է Փաշինյանի տակ, բոլորը մարգինալ են։ Այդպես կարելի է մարգինալ ճանաչել բոլորին։ Ի վերջո կարող է սուբյեկտիվ կարծիք ունենա քաղաքական գործիչը, որ ահա սա մարգինալ է, այն կազմակերպությունը մարգինալ է եւ այլն, բայց եթե նա պետական այր է եւ ոչ թե հոխորտացող լակոտ, նա պետք է օգտագործի բոլոր այդ կազմակերպությունների իմ թվարկած եւ ոչ թվարկած բոլոր այդ կազմակերպությունների ներուժը նա պետք է օգտագործի ի նպաստ ազգային եւ պետական խնդիրների։